Մի պահ կար, որ Փաշինյանը չինովնիկներին շատ շուտ-շուտ փոխում էր, ասում էին հազար բան, որ գլուխը թրծրել է այս մարդը, հիմա պարզ է չէ դառնում, որ Փաշինյանը գիտեր ինչ էր անում, վառ օրինակ Այվազյանը հրապարակում Վանեցյանի գրկում. Դեռ սպասեք, դեռ շատ մարդ եք այնտեղ տեսնելու, որ չեք էլ սպասում, ասում են ազգի 2%-ը որ հավաքվի, ամեն ինչ կանենք, այ ոչխարներ, բա որ ազգի 98%-ը հավաքվի, դուք տեղ չեք ճարելու, որ պահկվեք. Նյութը Facebook-յան էջում գրառել է Պետրոս Սողոմոնյանը. Զարամյալ ու հակազգային չեկիզմի կարտոլ տնկելու օպերացիայի բացարձակ ձախողումը Հայաստանում, նշաձող չի փոխվում, նշաձողը չի իջեցվում Արցախի հարցում։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Լևոն Շիրինյանը։ Հայաստանը կառուցվում է։ Ստացա մի նամակ, որը ուղակի չեմ կարող չհրապարակեմ։ Քո էջը շատ մարդանայում։ Այսօր գիտես, նախկինները ամեն բան անում են, որպեսի գան իշխանության ու նորից թալանեն երկիրը։ Տարիներ առաջ, 2013 թվականից մի դեպք եմ հիշում։ Լիպեցկի Երևան մարդ էր եկել ու ինձ ասաց, քաղաքում շինարարություն չկա։ Ասեցի, որտեղից գիտես, ասես քաղաքում ծանր շինարարական մեքենաներ չկան, ու շատ ճիշտ էր նկատել, քանի որ իրոք շինարարությունը քաղաքում հատուկենտ վայրերում էր։ Հիմա ամբողջ քաղաքում շինարարություն է, ու մեծ մասը քաղաքի կենտրոնից դուրս։ Մարդիկ շատ շուտ են մոռանում անցյալը ու եղած բաները։ Նկարներով պետք է մարդկանց հիշեցնես ու նաև հասկացնես, որ այս ամեն ինչը հեղափոխությունից հետո է սկսվել։ Ես ոչ ԿՊ-ից եմ, ոչ էլ բարեկամներ ունեմ այս կուսակցությունում։ Ես պետականամետ մարդ եմ ու գիտակցում եմ, որ Նիկոլը լավ մարդ է ու իրոք հայրենասեր, մաքուր տղա է։ Շնորհակալություն Նիկոլին Հայաստանը կառուցելու համար։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր տեսնում եւ գնահատում են դա։ Հատուկ շնորհակալություն նամակը եւ նամակները ուղարկողին, լավ ազդիվ մարդկանց։ Որոշել եմ նույնպես բոլոր ուղարկված շինությունների նկարները հրապարակել։ Նրանք նույնպես շատ են, որ մեկ պոստում չեն տեղադրվի։ Ֆոտոշարքը անվանում եմ «Հայաստանս կառուցվում է»։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Մարտի Ռոսյան։ Վանեցյանը մեկ հայտարարում է, որ երթի ժամանակ ինքնաբուխ մի կարգախոս է ծնվել, հայեր միացեք։ Հասկանալի է, որ գուսան հայկազնու դեռ 1988-ին ստեղծված հայեր միացեք հայտնի երգին նա կարող է ծանոթ չլինել, որովհետև երգի Արցախն է մեզ կանչում օգնության հասեք, միտքը նրա աշխարհայացքի մեջ չի տեղավորվում։ Բայց սպասեք, պարզում է, որ նրան ոչ միայն ծանոթ չէ երգը, չմոռանանք, նա երգել է այդ երգը։ Աչքս ընկավ Սպուտնիկ Արմենիա 2020 թվականի նոյեմբերի 11-ի մի հաղորդակցություն, երբ փրկիչները ազգային ժողովի մոտ ցույց էին անում, մեջբերում բառացի ազգային ժողովի մոտ հավաքված ցուցարարները երգում են Գուսան Հայկազունի «Հայեր միացեք» երգը։ Նրանց միանում է երգը կատարում են ՀՀԿ-ականներ Էդվարդ Շարմազանովը, հայրենի կուսակցության ղեկավար ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը, ՀՅԴ-ականներ Գեղամ Մանուկյանը եւ այլք։ Այդքան ջահել ու հիշողության կորուստ։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Լովա Եղիազարյանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին եւ եղեք տեղեկացված։ Ձեր աջակցությունը շատ կարեւոր է մեզ համար։